Bravo. Չարչարանքների մեջ է, նկատում եք, փորձում է ինչ անի բարձրանա, այս են որ անում է, սիրտս ընկնում է ոտերից տակ, որտեղ մի անգամ դեմքով դաժե խփվել է այդտեղ, բայց որ գնամ քաշեմ, ու մի պանիկա, մի լաց, մի հուզմունք, ինչա, նո, հասկանում է, նո, Դավո, համով դավո, համով, տուկ, տիկ, հա, քոթոտ, այ քոթոտ, ծիկ, Ay համով մռութ, վայ, այ տղա կխփվես, Արտաշեսն ու Խորենը դեռևս քնած են, չեր կամաչ, դե, նո, եկավ այսօր պիտի վիտամին D-ն հիշեմ, առնեմ իրա վերջացել է, դուք մինչև երբ եք երեխեքին տվել վիտամին D, ժողովուրդ կհիշեք, Եկել եմ խոհանոց պատրաստեմ իմ նախաճաշը, քանի որ երեք եւ նախաճաշին եւ ընթրիքին կերել եմ բրնձով ոսպով փլավ, նշանակում է այսօրվա սնունդը պիտի լինի ավելի դիետիկ, այսինքն 2 օր շարունակ ես բրինձ ուտել չեմ կարող, միանգամից դա երևում է իմ քաշի վրա, այնպես որ այսօր կսարքեմ ես ափսյանկա, Դավիթին էլ կսարքեմ իմ հետ միանգամից, աղը լցնում եմ վերջում, Դավիթին առանց աղ վերցնում եմ ու այդպես ստացվում որ երկուսը մեկում, հա, երկուսից ճաշը միանգամից պատրաստում եմ, ինչը իհարկե շատ հարմար է, Արտաշեսին նույնպես սարքում եմ, եթե արթնացած է լինում, եթե չէ, ափսյանկան սառած ուտելը հանցագործություն է, դրա համար սպասում եմ ինքը արթնանա, հետո եմ իր համար սարքում, որ ավելի հաճույքով ուտի, էլի։ Ու խոսքով։ Լցնում եմ ջուր եւ դնում եմ գազօջախին, ձեռքի հետ էլ վերմակը, այն ուխտի բրդի երկրորդ վերմակը, նույնպես ներբեռնեցի լվացքի մեքենայի մեջ, արանք տեղ, ասեցի ետել էլի առաջ տա, Դավիթին խաղալու բաներ եմ տալիս, որ թողի ես գործ անեմ։ Նայեք մագնիսիկները ինչ լավ են եղել սառնարանի վրա, շատ սիրունիկ են, ինձ թվում է Արտաշեսը շատ էր ուրախացել, ոգևորվել, չգիտեմ, մի այլ տիպի սենց լավ էր զգում իրան այս ամեն ինչից, ձեռքի աշխատանք, ես էլ ամեն ինչ արեցի, որ ինքը շատ մեծ մասնակցություն ունենա ու փորձի ինքնուրույն ինչ-որ բան ստանա, դրանից ուրախանա։ Գիշերը նաև դարակներ դասավորելիս գտել եմ ևս մի բան Արտաշեսի համար զբաղվելիք, հիմա ցույց կտամ։ Խոսքը սրա մասին է, Մարիանան էր ուղարկել Ամերիկայից, հիմա Արտաշեսի մոտ իսկը այս տարիքն է, հա, զարգացնող ինչ-որ դպրոցին նախապատրաստող առաջադրանքներ եւ այլն, այնպես որ միասին կանենք, ինձ թվում է ինքը սիրով կմասնակցի։ Այստեղ երեկվա ներքի հետքերն են, պիտի սպիրտով մաքրեմ մի հատ։ Նախաճաշեցի, վերջացրեցի, հերթը հասավ վիտամին D-ին։ Վիտամին D-ն հարցնում եք ինչի համար եմ խմում, Ժորժ ջան, կոնկրետ ես խմում եմ ատամների համար, ինչպես բժիշկս ինձ բացատրեց, հնարավոր է, որ իմ օրգանիզմում կա կալցի, ուղղակի իմ ատամները չեն յուրացնում այդ կալցին, որովհետև ես ունեմ վիտամին D-ի պակաս։ Գնա բալես։
Եվ իսկապես ես ունեմ վիտամին D-ի պակաս ու հիմա խմում եմ, տեսնեմ ինչ կլինի, ինչ դուրս կգա արդյունքում։ Վերցրել եմ մի ամսվա համար, դա համար այսպես պակետիկով։ Բավականին հեշտ խմվող տաբլետկա չի, ձկան յուղ է հիշացնում տեսքից։ Շատ հեշտ է ամեն դեպքում իրան խմելը, ես տեղ խմել այդքան չեմ սիրում, բայց իրան հեշտ է խմելը։ Արտաշեսից հետ դուրս եմ եկել, որոշեցինք այսօր միասին գնալ Ռասիայի Վայկիկի, ինչի Ռասիայի, որտեղ մեր մոտի Վայկիկին տեսականի չկա։ Ես հիշում եմ, որ մի տարի աշնանից առաջ իրանք զեղչեր էին դրել նախորդ աշնան տեսականու վրա, գարնանային, աշնանային։ Մի խոսքով ուզում եմ գնամ տեսնեմ, աշնանային ինչ-որ բաներ արդեն բերել են, թե չէ, միգուցե լավ զեղչեր լինեն, միգուցե ինչ-որ հետաքրքիր բան լինի, համել առիթ էր Արտաշեսից հետ դուրս գալու, մի քիչ ման գալու։ Հիմա փողոցը կանցնենք, դիմացի մայթից տաքսի կնստենք ու կգնանք Ռասիա։ Այդքան շոկ չի իրական, բայց խե ձեռը դրե գլխից։ Ոչ գնա։ Գլխարկը մտածում է քամի կտանի, այդքան ուժեղ քամի չի որ տանի։ Մի խոսքով, հավես եղանակ է, շատ տհաճ չի։ Մայթ հեսա կանցնենք ու կգնանք տաքսի բռնելու։ Տաքսիները դարձել են լիմուզինների իհարկե մեր օրերում։ Բայց դե ինչ անենք։ Աճառաբանում եմ, որ վառելիքը թանկացել է։ Թե ինչքանով է այդպես, չեմ կարող ասել։ Միգուցե ուղղակի առիթը օգտագործում են ու իրանց ուզած գները կրակում են։ Գնանք տեսնենք։ Տաքսի, ու յարին հասի։ Մենք արդեն ինչ հանք, ինչպես եւ նշել է տաքսին արդեն աստղաբաշխական գները, առաջ 1500-ով մեր տնից հասնում էին Նորագավիթ, հիմա այստեղ բերեց 1500-ով։ Արտաշեսես, ոնց ես քեզ զգում կյանք։ Ոնց ես քեզ զգում։ Դե լավ է։ Ահա եւ տարածքը։ Գնանք, սկզբում կմտնենք Վայկիկի, հետո տեսնենք։ Արիստեղովիչն ենք, հա, արևս։ Եթե ստացվի Վայկիկիում կնկարեմ։ Մարոժնի կառնեմ, հենց դուրս գանք այդ ժամանակ, բայց լավ բան, որ խանութ չենք կարա մտնենք մարոժնիով։ Ինչի։ Օ, բլես։ Օ, գնացինք, գնանք հեսա մտնենք Վայկիկի, հետո արդեն կտեսնենք մեր անելիքները, կարթաշատ է բավականին տարածքը, բայց դիմակը դիր, մաման է դն, հա, դե դիր դիմակըտ, շունիկա անդեղ պարկած, վախվխորած, պրիոտ, գնանք հլը, մանկական բաժն սկզբի համար, հա, բալես։
մեր գնումները արեցինք։ Զեղչեր կային, բալ այն վերևից կառնենք։ Զեղչեր կային ոնց որ ենթադրվում էր, դա շատ լավ էր։ Իհարկե ամեն ինչի վրա չէր, բայց մի երկու բան լավ զեղչված առա, տանը իհարկե մանրամասն ձեզ ցույց կտամ։ Հիմա դա Արտաշեսից խոստացել եմ պաղպաղակ առնեմ, գնանք երևի դիմացի այգի մի 2 րոպեով թողուտի։ Լունա պարկա էլ ուզում։ Հետո տեսնենք մի րոպե։ Արտաշեսից առաջուտ պաղպաղակ։ Հիմա եկել ենք Լունա պարկի այգի, եթե ժամանակ կների, կուզեմ եկեղեցի էլ գնանք տղուկիս հետ։ Ինքը այն անգամ ուզում էր։ Մի հատ խորեն այդ կապ կհաստատեմ, տեսնեմ Դավոս, եթե քնած է կհասցնենք, եթե չէ, դե չենք հասցնի։ Հիմա գնանք նստենք ընդդեմ միտեղ։ Մի անգամ TikTok-ով մի հատ վիդեո տեսա, այս կարուսելների հետ կապված, ուրիշ երկնում էր։ Ոնց է պոկվում այդ հիմքից ու քիչ ամնում մեջքի վրա շրջվի ամբողջ կոնստրուկցիան։ Դա ինձ հետո վախեցա։ Աչքս վախեցավ։ Այլ մի հատ հովտեղ գտնենք բալես։ Ой, как же тут жарко, а? Давай գնանք տեսնենք հովտեղ կա։ Այստեղ արի նստենք տղես։ Давай։ Նստի ստե կյանք։ Մի րոպե ես հեսա։ Հա։ Մենակ վրա չքսես։ Ահա։ Արդեն չնայած ինչ որ բաներ են կսվել քո շորին, մարոժնի եւ այլն, բայց ոչինչ։ Սպիտակ շորը է դա, չէ՞, մի անգամից կեղտոտվում է։ Հմ, բալես։ Վկուսնե։ Դες զբաղվի ուտելու հարցերով մի երկու հատ կարուսել կնստես ու կգնաք տուն։ Լավ արևես։ Հավեսա։ Իսկական մոտոցիկլ է, վայ։ Даже страшно։ Մենակ կամած բալ է շպոկեսը։ Ստեղի պապին մի քիչ ջղայն է, մեզ դուրս կշպրտի, թե չէ բալ։ Ահա։ Դիմակդ կարաս իջացնես տղես։ Круто? Да. Я тоже так думаю, что да. Ուզեցի առանց նստել գնանք, որտեղ շատ հոգնած է, բայց չստացվեց։ Երեխային հասցնես Լունա պարկ ու չնստի, այդ որ դեղա գրած։ Օյ։ Սկսեց պտտվել։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ուտեմ մռութդ։ Բո։ Խոստացել է, որ վերջինն է։ Հա։ Դա, լավ է։ Էդ էլ վայելի և գնանք, ես էլ ծարավ, դախրից դիետայի վրա իմ ինձ տեի բաներ չի կայելի։ Լծրատելուկները նայք հա։ Հավես հա։ Ենքան տխուր տեսարանի ականատես եղա, մի հատ մամա է կանգնած իրա մեծ ու փոքր տղաների հետ։ Մեծին խփում է, քաշքշում է, ինչա ստիպում է, որ փոքրին փաթաթվի, որ փոքրը չլացի, որ փոքրի ձեռքին չկպնի, փոքրը չլացի, փոքրին ջան, ուй հոյջի ջան, մեծին մի արեք տենց, իրոք չի կարելի, մեծ երեխաները տրավմաներ են տանում դրա պատճառով։ Ոչինչ չի անում մեծ երեխան, նստած է յամ, արեն բուջուրը ճղճղում է, մեծին է խփում բուջուրը խաղում։ Հայտարարության մեջ Սև լճում տիրող իրավիճակի մասին որևէ տվյալ չկա։ Նաև հավել ենք, որ Ես արդեն տանն եմ ու կարանք միասին նայենք գնումները, որ կատարել եմ։ Իհարկե շատ ռիսկային էր, որտեղ Դավիթը զգում եմ, որ էսա լացելու, բայց քանի դեռ չի լացել, ցույց կտամ։ Վերցրել եմ Արտաշեսից համար բաց գույնի ջինս, միշտ մուգ ենք վերցրել։ Այս անգամ որոշեցի, որ կարելի է բացը վերցնել։ Արժեքը 8290 դրամ։ Այս լավ էլաստիկ ջինս է, մի քիչ մեծը վերցրեցի, կոնկրետ սա 5-ից 6 տարեկանի համար է, իր ռազմերն է, ինձ թվում է, բայց մի քիչ մեծ կարա լինի իր վրան, բայց ես ուրախ եմ։ Գոտու վրա ունի ձգելու տեղ, այդ շատ մեծ պլյուս է, ես կոնկրետ շատ եմ սիրում, որ այդպես է լինում։
Դավիթից վերցրեցի այսպիսի մուգ կանաչ վիլվետի շալվար, սրա բեժևին ունեցել է Արտաշեսը, բեժևին եկան, բայց բեժևից աչքս հոգնել էր։ Արժեքը ուրեմն զեղչված էր, 60% զեղչ, 3690 եմ առել, արժեքը իս նախքինգինը դե հաշվեք էլ ինչ մի արա, բայց չլացի։ Մի խոսքով շատ լավ շալվարի կան, ու շատ ուրախ եմ, որ գնեցի։ Դավիթին վերցրել եմ ավելի հաստ շալվար քան վիլվետը, այսպես մուգ կապույտ, սրա կալիչնի էլի Արտաշեսը ունեցել է, այս անգամ վերցրեցի մուգ կապույտը։ Այս շալվարի արժեքը 2690 է, 66% զեղչ է, ու չափը հուսամ 12 ամսեկանից 18 ամսեկան, ամեն դեպքում վիզուալ որ նայում եմ, ինձ թվում է կլինի Դավիթի հագը, բայց պետք է այդ ամեն ինչը իհարկե փորձել։ Դավիթին վերցրել եմ այսպիսի սվիտեր, որ անկեղծ ասեմ, նորմալ սվիտրեր չկար, օրինակ Արտաշեսինը շատ սիրուն է, հեսա ցույց կտամ, բայց Դավիթի համար տենց հավես տարբերակներ չկային։ Ուղղակի սենց սպլաշնոյ գույներ էին, որոշեցի սիրուն է, խոր։ Շատ, պետքն է չի։ Հա, իրա պետքն է չի։ Մի խոսքով, ինչ արժեր, մոռացա արժեքը ասեմ ձեզ։ 3690 Դավիթի գրեթե բոլոր շորերը շատ լավ գներով եմ առել։ Արտաշեսինը օրինակ չէ, նորմալ, ոնց որ պետք է նայի խոր, այս կուրտկան եմ առել։ Այս լավն է։ Կլինի հագըս քեզ։ Հա, ոչ։ Ինչ էլ ատվում։ Ամեն դեպքում փոքր չի։ Արժեքը հիմա ասեմ ձեզ։ Տվել եմ 8290 դրամ, ասա որ լավ է, հաստ կուրտկա է։ Եմ որ խորը աշուն մինչև կհակնի, իսկի կապտես կա դրա։ Ինչ շատ դուր է եկել։ Յարկի դեր։ Այսի առնում որ ես իմ կուրտկաները 7-ով եմ կուրտկա։ Հա։ Լավ է։ Մի խոսքով, տենց հավես է։ Եվ Արտաշեսից վերխ եկեք, ստամ հլնայից սիրուն է խոր։ Շատ։ Գունավոր, շատ սիրուն, իրականում կադրում գույներն չի արկե, այլ միակապ շատ պրիատնի կանաչ բազարագույնը, հա, ինքը շատ հավանել է, տոտիկներ կա մեջես։ Մի խոսքով, շատ սիրուն է, արժեքը 7990, 8000 դրամ։ Էլի աշնանային, հա, որոշ բաներ իրանց ուղարկել էին իհարկե, բայց դե ինչ-որ պակաս էր կամ քիչ էր իմ կարծիքով, նու սա ամենը չի, մյուս ամիս էլ եթե գնումներ կանենք, բայց այս ամիս առայժմ այսքան ծապում այս մասից։ Դա ավելի կուրտկան փորձեցի եղավ, բարեբախտաբար մնացածը դեռ չեմ փորձել, մոռացած ես պատմեմ տաքսիստի պատմությունը, ուրեմն այս հետ բերող տաքսիստը մի հատ պապիկ էր, մի քիչ բողոքելով բանով գնացին երկրի վիճակ էս են, մեկը ասում եմ ինչքան պիտի տանք սենց ամ, շատ իմանամ ինչքան պիտի տանք, ով ինչ թիվ ուզում, կրակում է, բլթեցնում է, դեղտից ահս եկավ իրոք տենց է, գներ չկա էլ տաքս, ասում է լրիվ խառնվել է իրար, էլ գին չկա, հիմա ես ուզում եմ որ իքը գին ասի որ տամ, ասում է ինչ մտքով է տանցնում է տուր, դե միշտ մտածում ես չէ կարող է քիչ տամ, դե էլի 1500 տվեցի, մտածեցի որ ինչքան գնացել եմ, այդքան էլ տամ, տենց ամ, այ տես դու ինձ գեշ ես սովորացնում, շատ ես տալիս, ես առեթավորում, կես պար, այն որ ասում ես գին ասակ ինչի ասում տալիս ես ասա շատ ես տալիս Եվ բայց իրական շնորհակալ էր, ժպտալով էր ասում, ուղղակի որ Հա, ու խորենը հանդիպում է մի հատ աղջկա հետ, TikToker Շայա ինքն էլի, շատ լավ աղջիկ է, մագար։ Ինքը սարքում է Live Snow, այդպես է կոչվում։ Գրել էր, որ նվեր է սարքել իմ համար, դե խորենը գնաց վերցնի, բնականաբար ես էլ իրեն գովաստ կանեմ Instagram-ում դրա դիմաց։ Միշտ ես ոգևորում եմ էլի, եթե դաժե ինձ ասում են նվեր, ես հասկանում եմ, որ մարդը եթե սարքել է, ուրեմն ինքն էլ չէ ուզում է, որ ինչ-որ մի օգուտ էլ ինքը ունի, կարող է ինքը լրիվ ուզում է նվեր տա, չգիտեմ, բայց ենթադրելի է, որ մարդը ասում է նվեր, դա ենթադրվում է նաև դու իրան Instagram գովազդ ես անում, կարճ ասած բարտեր։ Իրան շատ եմ սիրում ու համաձայնվեցի, խորենը հիմա գնացել է վերցնի, համել պիտի վիտամին D-ն առներ Դավոյի, ուսիթից առևտուր պիտի աներ։ Ձանա։ Ակստո այդ հարցերով է գնացել, որ բերի անպայման ձեզ էլ ցույց կտամ, շատ սիրուն բաներ է սարքում։ Արտաշեսս հագավ, ոյ իմ սիրուն։ Դա գոտին պետք է մի քիչ ձգեմ, լավ, մի կապի կացի, հələ կանգնի նորմալ։ Գոտին ձգելու տեղ ունի, կձգենք, բոյը շատ լավ է, չափսը լավ է, ամեն ինչի լավ է։ Մի հատ լայք ես անում։ Կապիկս։ Կապիկի ժամը։ Կապիկի ժամը։
Դե վсё հանի դրանք, կյանք խորենը վերադարձավ, հեսա գնումները ցույց կտամ։ Հավի կրծքամիսա բերեր խորենը, գարոխը հա չի մոռացել։ Մեծ ձիթապտուղ, սալատ եմ սարքելու։ Իրա սուրճը, մեր պանիրները, հովհար, հենց նոր հովհար ա տեսնում, անպայման բերում ա։ Տեսեք ինձ սիրունիկա։ Էլի եմ ունեցել փոկեցի սրանից։ Աղ, բուբլիկներ, այստեղ չոկոպայ, կլուբնիկայի, լավաշը, մեծ մածուն էի ուզել, մեծ տուփով հնդկաձավար, այստեղ գնելա խնձորի հյութեր, այս կանաչ գրուպինն է, հիշում եք, ես մի անգամ իրանց ներկայացրել եմ ձեզ, այս անգամ իհարկե մենք ենք գնել, իրանք չեն ուղարկել, բայց ու նաև չիփս ա բերել, չգիտեմ ես կուտեմ թե չէ, իմ համար ա բերեք, չգիտեմ նաև կխմեմ թե չէ, բայց եթե ես է չանեմ, իրանք սիրով հաստատ մենակ ես չեմ կարող այս 3 լիտրը խմեմ, էլի սենց թե նենց ջանա, այս անձեռոցիկներ, սրբիչներ, հա, այսպես ասած, թղթի Դավիթի անձեռոցիկը, սովորական անձեռոցիկ, բոնդյուելի գարոխները, ձու, ավսյանочка եւ հյութ։ Այսպիսի գնումներ, նաեւ դե վիտամին D-ն հեսա բերեց։ Ժողովուրդ ջան, Instagram-ի ստորիներում ցույց տվեցի, ասեցի ձեզ էլ անպայման ցույց տամ, մի հատ տեսեք ինչ հրաշքություն ա հասել ինձ։ Ուղղակի գեղեցկագույն լավեցնով։ Ես սա կկախեմ իմ գլխավերևում անուշ բույրով, փետուրիկները հրնայեք, ուղղակի մի հատ հրաշք, ծաղիկները, մի խոսքով շատ հավանել եմ, տանեմ կախեմ մահճակալիս վերևում, թող զարդարի սենյակս։ Տեսեք կախեցի, նոզեք ինձ սյունա, որոշեցի ես կամարի մեջտեղում կախեմ, նախ գլխավերում ես միշտ խուսափում եմ ինչ-որ բան կախեմ, մարդ ես ընկնել կա բան կա, հետո հասկացա, որ այս կամարին ինքը ուղղակի մի հատ հրաշալի տեսք կտա, ու սենյակը շատ սիրուն ձևով կփոխի, իսկապես այդպես էր, կադրը գույները մի փոքր ուտում ա, իրականում այնքան սիրուն ա գույները, դիզայնը, մի խոսքով բալիս, բայց հանկարծ չքաշեց, որովհետև ինքը շատ նուրբ ա ամեն ինչ արված։ Ահա եւ Դավիթի վիտամին D-ն մենք այս ուպակովկայովն ենք գնում, ինձ թվում է սա վերջին վիտամինը կլինի, որովհետեւ Արտաշեսին մի տարի եմ կարծեմ տվել, թե տարի 3 ամիս Լիլիթ Լևոնովնա հետ կխորհրդակցեմ, կհասկանանք թե ինչքան է պետք Դավիթին տալ։ Հիմա ես մի հատ արագ աղցան եմ պատրաստում, բայց ամառային աղցան պատրաստեմ ճաշենք, հետո նոր վաղվա համար գարոխով հավի մսով աղցանը կսարքեմ, էլի, որովհետեւ սոված ենք։ Դու սոված ես խոր։ Լսի դավոյին ճաշը դցրեմ ու մոռացեմ։ Հա, կստացի, խոյենը դավոյի համար բաժակ ա գնել, հեսա ցույց տամ։ Այս բաժակն արել։ Տեսեք, որ երեկ ենք խոսում, որ արդեն չեմ ուզում շշով ջուր խմի, ավելի շատ կուզեմ բաժակով խմի։ Ուх, պապան իրա բերել է սիրուն բաժակը, արժեքը ինչքան էր խորջան։ 1600։ 1600 չեմ տա։ Լավ, դե երեխաների պասուդան միշտ ավելի թանկ է, որովհետև լավ որակով բաներից են էլի սար։ Ուտակը բանը, չսահուղ է, այսպես ասած։ Հիմա մի հատ հրաշագործ մոնտաժի ուժի շնորհիվ երեքը հաշվում եմ ու այս ամեն ինչից ստացվում է ամառային թեթև աղցան։ 1, 2, ահա եւ աղցանը պատրաստ է։ Այնպես որ հիմա նստում ենք ճաշիկ ուտելու, ձու եմ դրել նաև խաշվի ու վերջ, հա, կստացի, կարելի է այստեղ նաև զեյթուն ավելացնել, ինչն էլ հիմա կանեմ։ Ասեք, որ սենց շատ ավելի լավ եղավ ու ավելի գունավոր, գեղեցիկ։ Տեղափոխում ենք սեղանի վրա, ճանապարհ, գալիս է աղցանը։ Խորենը սոկը արդեն բացել է, անենց հավես է այս կրանտիկը, չէ՞ խոր, տեսակ խմել էր գալիս է։ Նոր տարուներ կարելի է սենց առնել սոկ, անցած տարի Ինչ առանք որ